Ժամը 14-ի լրատվական թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Սեղում ընթանում է Հովհաննես Թումանյանի 150-ամյակի հանդիսավոր արարողությունը, լոռիում է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նա իր ելույթում ասաց, որ մեծ գրողի կերպարը այսօր պիտի առաջնորդող լինի։ Չարքաշ աշխատանքով է ապրել, չարքաշ կյանքով է ապրել, չի ունեցել ոչ մի օգնություն, ընդհակառակը ուրիշներն են իրենից օգնություն հայցել, եւ նույնիսկ շատ դեպքերում դսեղցիներն են նեղացել, ասել են չի օգնում մեզ, մտածելով որ Թումանյանը, որ Թումանյանն աշխարի բոլոր հնարավորությունները նրա ձեռքում են, եւ այս ամեն ինչը ծանրացել է մարդու ուսերին, եւ ինչու նա չի կոտրվել, որովհետև նա հավատացել է իր ուժին, եւ այն ժամանակ, երբ որ թվում է, թե պիտի ծնկեր, ինչպես Հիսուս Քրիստոսը անդամալույցին ասել է վեր կաց եւ քայլիր, Թումանյանը ինքը իրեն ասել է վեր կաց եւ քայլիր, եւ նա վեր է կացել եւ քայլել, նա քայլել է այնտեղ, որտեղ չկար ճանապարհ, նա ապրել է այնտեղ, որտեղ չկար հաց, նա հաղթել է այնտեղ, որտեղ չկար հնարավորություն, որովհետև նա ասելիք է ունեցել իր ժողովրդին, եւ իր ժողովրդին իր ասելիքը եղել է մեկը, վեր կաց եւ քայլիր, մի ծնկիր, մի խեղճացիր, մի նվաստացիր, մի չարացիր, մի կասկածիր դու քեզ, քո ուժին, քո հայրենիքին, քո անցյալին եւ ապագային, վեր կաց եւ քայլիր, եւ սա է Թումանյանի ուղերձը ժողովրդին, Հայաստանի պետությանը, եւ ես այսօր ինձ իրավունք եմ վերապահում որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որպես ժողովրդի ազատ կյանքով ընտրված վարչապետ Թումանյանի անունից ասել հայ ժողովրդին, վեր կաց եւ քայլիր, դու անդամալուի չես, դու պարտվող չես, դու մուրացիք չես, վեր կաց եւ քայլիր, վեր կաց եւ քայլիր, հոգիս տանը հաստատվել տիեզերքն է ողջ պատել, տիեզերքի տերն եմ ես, ով է արդյոք նկատել, դուք տիեզերքի տերն եք, ժողովուրդ, տեր կանգնեք ձեր տիեզերքին, շնորհավոր Թումանյանի 150-ամյակը, շնորհակալ եմ։ Շատ ուրախ եմ, որ Թումանյանի ծննդավայրից եմ, Տսեղ գյուղից եմ եւ հպարտ եմ, որ ունենք սենց լավ գրող, ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյան։ Չա տալիս ձեզ, որ դուք անմորանալի հարի ամեն ինչ կյանք ամենակարևորը։ Տոնում ենք Թումանյանի 150-ը, պոետի, որը լույս է տալու ես պահում ենք, ուրեմն Թումանյանը նշտապես հայրում է մեզ, մեծ ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդավայրը, որը դա շատ մեզ համար մեծ տոն է, ոչ թե մեզ համար, ամբողջ հայ ժողովրդի համար։ Ինքը Թումանյանը գրում է, ինքյանքն է, դուք օջամբ են գնակույրիք և տողնինի նապայցա, ինձ մի շպտա, ինձ մի սիրիր, ես ինգեր չեմ կեզ ավար։ Են որ դուք լորեցի եք Թումանյանի հայրենակիցը, ինչ է տալիս դա ձեզ, ինչ է կար։ Հույս է տալիս ապրելու ցանկություն առաջացնում։ Ինչքան ճիշտ է Մարտիրոս Սարյան ասելով, որ մեծ բանաստեղծներ երկրանից մարտիրոս են։ Թումանյանը հայոց մեծ բանաստեղծն է, ու հպարտանում ենք, որ մենք լորեցիներս ունենք այնպիսի բնաշխար, որ ոգեշնչել է աշխարհահռչակ մեծ փիլիսոփա Հովհաննես Թումանյանին, բնությունն է ստիպել նրան երգել, եւ նրա քարիակները, եւ ստեղծագործությունները, եւ պոեմները, եւ բալադները համաշխարհային արժեքներ են։ Ու շնորհավոր ենք մեր մեծ բանաստեղծի 150-ամյակը, ու տա Աստված լորին այսպիսի հանճարներ միշտ ծնի, ու հռչակավոր մեծ վայելք վայելեն մեր գրողները, ստեղծագործողները, արվեստագետները։ Ինչի՞ կարծում, լորից հոգեբանությունը փոխվել է այս տարիների ընթացքում, այս սոցիալական դժվարությունները իսկապես հոգեվիճակը փոխվել։ Ոչ, լորեին էլի մնացել է միամիտ, պարզ, բարի, հյուրասեր, անհատը, մարդը։ Հայրենակիցն եք, նույն գյուղացի Հովհաննես Թումանյանի նույն գյուղացին եք, ինչ է տալիս դա դասերին։ Ինչ է տալի, ամենակարևորը մեծ լավատեսություն,
Դա շատ-շատ խնդիրների համար մեծ բանալի է։ Ես ոգևորված եմ նրա լավատեսությամբ։ Ինչ եք հիշում Թումանյանից։ Թումանյանից մի քարատող կարելի ասել, ինչ ուրախ է աշխարհն առատ, այս կյանքի համար, ամենքի համար, ինչքան լի է, ինչքան առատ, ամենքիս համար, բոլորիս համար։ Տարեդարձը հոբելյանական է, հայտարարված է նաև գիրք նվիրելու օր, երևանյան միջոցառումները մեկնարկել են Առավոտյան Հովհաննես Թումանյանի տուն թանգարանի առջև։ Կարող է վերցնել մի ստեղծագործություն սկսած շունն ու կատվից, վերջացրած Անուշի և Սարոյի դուզիչ պատումով, էլ չեմ ասում Սասնա էպոսը պատմի, մեզ պատմի, երգի, խաղա, այսինքն պիտի ցույց տանք, որ Թումանյանը դպրոց է։ Եվ այդ դպրոցով անցնենք, մի հատ էլ անցնենք, հա, կարող ենք, չէ, իրար օգնենք, եղեք մեր ուսուցիչը, եղեք մեր գնահատողը, ծափարեք մեզ, այո, ոգևորեք մեզ, կարդում ենք Թումանյան։ Թումանյանը եսար ծնունդ է, շրարավար Թումանյանի ծնունդ է։ Ապրես, ասեք, դուք ինչ եք ասում։ Ուզում եմ շնորհավորել նախ առաջին Հովհաննես Թումանյան ծնձան 150-ամյակը, ես ուզում եմ, որ նա թեկուզ վերևում շատ առողջ լինի և երջանիկ։ Մի նախադասում Թումանյանի ծով կարտասանի։ Թող Թումանյանը առողջ լինի, իր ծնունդը ամեն օր լինի։ Ես ցանկանում եմ Թումանյանին ամենալավ բաները, նա առողջ լինի, ես առաջինը կուզեի ցանկանայի Հովհաննես Թումանյանին շնորհավորել։ Եվ ես ուզենայի Թումանյանին կանաչանապատ ապրելքից երկար ժամանակ։ Եվ թող մեր համար միշտ այսպիսի գեղեցիկ արտասանություններ և երաժշտություններ գրի։ Թումանյանը ինքը Ամանհուրի հեքիաթն է գրել, բայց այդ վերջում մեր ուսուցչուհին ասել էր, որ… Դու ում դերն ես կատարում? Թագավորի։ Որ թագավորի։ Սուտասալի մեջ։ Ահա։ Մեկ էլ… Ինչ էր անում թագավորը։ Թագավորը ասում էր, ով է այնպիսի սուտ ասի, որ ես ասեմ սուտ է, իմ թագավորությանը կեսը կտամ նրան։ Իսկ դե ինչ կասես Թումանյանին։ Միտող, դու ում դերն ես խաղում։ Գյուղացի։ Որ գյուղացու։ Թագավորի մեջի։ Դե գնացեք երեխեք, սիրում եք Թումանյանի հեքիաթները։ Սիրում եք Թումանյանը։ Այո։ Դուք ում դերն եք խաղում։ Հա։
Այլ թեմաներ, Սերժ Սարգսյանի եղբայր Սաշիկ Սարգսյանը պետությանը անհատույց փոխանցել է 18.5 միլիոն դոլար, այս մասին Civilnet-ի գրավոր հարցմանի պատասխան հայտնել են վարչապետի աշխատակազմից։ Civilnet-ը հիշեցնում է, որ Ալեքսանդր Սարգսյանի գույքի նկատմամբ կալանք է դրված, ամիսներ առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասել էր, որ Սերժ Սարգսյանի եղբայրը հայաստանյան միայն մի բանկում ունի 30 միլիոն դոլար։ Ես պահանջում եմ, որ Սաշիկ Սարգսյանը հրապարակային պարտավորվի մի շաբաթվա ընթացքում այդ 30 միլիոն դոլարը հանել և կամավոր վերադարձնել պետական բյուջեը, նշել էր Փաշինյանը։ Ի պատասխան Սաշիկ Սարգսյանը Նիկոլ Փաշինյանին մեղադրել էր բանկային գաղտնիք հրապարակելու մեջ, ընդգծելով, որ իրեն պատկանող դրամական միջոցներն օրինական են, հորդորելով վարչապետին կոչ անել իրավապահներին կալանքից ազատել դրանք։ Ազգային անվտանգության ծառայությունը աղմկահարույց մանրամասներ է հայտնում կալանավորված նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի ավագ որդուն Սեթրակ Քոչարյանին առնչվող քրեական գործից։ Ըստ հաղորդագրության Սեթրակ Քոչարյանը անմիջական առնչություն է ունեցել առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու և հանցավոր ճանապարհով ձեռք բերված եկամուտներն օրինականացնելու ու կազմակերպման հետ, նպատակ ունենալով խեղաթյուրել հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով եկամտի պետական բյուջե չվճարված հարկի ծագման աղբյուրը և իրական բնույթը, Քոչարյանն այն օրինականացրել է մի շարք բանկային փոխանցումների, այդ եկամուտները Best Western կոնգրես հյուրանոցի ձերկբերման ուղելուն եղանակով, հայտարարում է ազգային անվտանգության ծառայությունը, մանրամասնելով, որ խոսքը ավելի քան 5 միլիոն դոլարի մասին է։ Սեթրակ Քոչարյանի և նրա ընտանիքի անդամների բազմաթիվ անշարժ գույքերի և այլ ակտիվների ձերկբերման օրինականությունը պարզելու ուղղությամբ ձեռնարկվում են լայնածավալ քնչական գործողություններ, ասված է հաղորդագրությունում։ Սեթրակ Քոչարյանը երկրորդ նախագահի ոչ պաշտոնական կայքի երկրորդ ԹՄ-ի հետ զրույցում երեկ ասել էր, թե ազգային անվտանգության ծառայությունն իրեն մեղադրանք է առաջադրել շինծումի գործով, ինչ որ փողերի լվացում։ Քնչական կոմիտեն հաղորդում է, որ ավարտվել է անցած տարվա ապրիլին Երևանում և մարզերում խաղաղ հավաքներ ու երթեր անցկացնող մի խումբ քաղաքացիների նկատմամբ խուլիգանական դրդումներով բռնություն գործադրելու դեպքերի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը, գործն ուղարկվել է օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազին, մեղադրանք է առաջադրվել 11 անձի, այդ թվում Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանին, նրա տեղակալ Կարեն Օհանյանին։ Ըստ քնչական կոմիտեի կամ փաստական տվյալներ, որ մի խումբ քաղաքացիներ նպատակ ունենալով խոչընդոտել խաղաղ հավաքների և երթերի ընթացքը, կազմել են խմբեր և դիտավորյալ անհարգալից վերաբերմունք դրսևորելով, խուլիգանական դրդումներով հայհոյանքներ տալով բռնություն են գործադրել հավաքների մասնակիցների նկատմամբ։ Ազատության Ֆեյսբուքյան ասուլիսի հյուրներ գործարար Սիլվա Համբարձումյանը նրա վկայությամբ են մեղադրյալի կարգավիճակում բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանը, գործարար Սամվել Մայրապետյանը, օրերս էլ Ռոբերտ Քոչարյանին նոր մեղադրանք առաջադրվեց։ Սիլվա Համբարձումյանը երեկ ուղիղ եթերում նաև Սերժ Սարգսյանի և Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի անուններն է տվել։ Եվ ստացվեց տենց, որ մեր շահելուց հետո Բաղրամյան 26 են կանչում, չգիտեմ ում, ասում են, որ նույն հիմքերով պետք է զրկեք։ Եվ Արմեն Մովսիսյանը հոկտեմբերի 3-ին 10 թվականի դիմումա դատարա նույն հիմքերով և զրկում են 12 թվականին Վճռաբեկի որոշումը կա, որ ինձ զրկել են, բայց 2019 թվականի դեկտեմբերի 3-ին անօրինական կերպով, որը դեռ դատական պրոցեսում էր, աճուրտա կայացրեցին։ Այս նույն հանքով։ Նույն հանքը, լիցքված թե է, որը վաճառեցին 164 միլիոն դրամով, պատկերացնեք ոսկու հանքը, որտեղ ներդրումներ մենակ 10 միլիոն ես եմ արել, և նրանք էլ էին արել, ու զրկեցին, տվեցին այն մանկապիղծ սերոփին, ինքն էլ վաճառեց ռուսներին։ Դուք որ ասում եք Բաղրամյան 26 կանչվեց, այդ ժամանակ ով էր նախագահը և ով էր կանչվել Բաղրամյան 26-ը։ Բաղրամյան 26 նախագահ Սերժ Սարգսյանն էր։ Ում էին կանչել են։ Կանչել էին Արմեն Մովսիսյանին, դատականների դատարանի նախագահին էին կանչել և զրկելով անգամ ես ցույց եմ տվել, որ 10 միլիոն դոլար ես փոխանցումներով ապացուցված, որ ես ներդրում եմ արել, դա էլ հաշվի չառան, Տիգրան Սարգսյանն էր վարչապետը, իսկ Սերոփը իրեն երևի գործընկերն էր,
տենց զրկեցին, բայց չվերադարձվեց։ Ոչ, հիմա մենք արդեն պատրաստվում ենք Լիճպասթեի նորից դատախազություն դիմենք, անօրինական երկու դատավճիռները ներկայացնելով, որ նույն հիմքերով ոնց կարող է դատարանը տարբեր վճիռներ որոշումներ կայացնել։ Այսինքն այն ինչի մասին դուք հիմա խոսում եք, դուք դա կարող եք նաև դատարանով ապացուցել։ Եթե հիմա արդեն մենք իրավունք ունենանք օրինական դաշտում քննարկեն այդ հարցը։ Դուք վստահ եք, եթե օրինակ այս հաղորդումից հետո զրպարտության մեղադրանքով ձեզ մեղադրեն, որ դուք վարկաբեկել եք օրինակ Արմեն Մովսիսյանին, ով արդեն կենթանի չէ եւ այլն, կկարողանաք ապացուցել, որ այն ինչ ասում եք, ճիշտ եք ասում։ Այո, ես ասում եմ փաստաթղթերով, ես երբևիցե ոչ մի զրպարտության հանդես չեմ եկել իմ ամբողջ կյանքում։ Լավ, Արմեն Վարդանյանն ասում է տիկին Համբարձումյան, ժամանակին դուք հայտարել եք, որ Սուրիկ Խաչատրյանը ձեր ոսկու հանքից գողացել է 102 միլիոն դրամ, սրա մասին է խոսքը։ Ոչ, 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 դա ուրիշ սարքավորման մասին է, անգլիական։ Շարունակեմ, ասում է գողացել է 102 միլիոն դրամ արժողությամբ սարքավորումներ, ինչ եղավ ես պատմությունը, հետամուտ լինելու եք, որ նոր Հայաստանում Սուրիկ Խաչատրյանը նույնպես պատժվի, ու եւս մեկ հարց, երբևէ Սերժ Սարգսյանին կաշառք տվել եք։ Վերջից կանք։ Ես անձամբ չեմ տվել Սերժ Սարգսյանին կաշառք։ Ոչ էլ ճանաչել եմ։ Իսկ Սուրեն Խաչատրյանի հետ բայց կան այդտեղ, թե անդրադարձ չի ուզում խոսել։ Դե, հետո կհրապարակվի կիմանաք։ Ցուցմունք տվել եք այդ բայցի թեմայով։ Դեռ չէ, դեռ տխտաբանությունն է կուտակում, հենց Լիճպասթեի հետ կապված։ Այսինքն առաջկայում այս թեմայով սպասանք հայտարարության։ Այդ թեման բարձրացվեց դատախազությունը, մամուլը խոսեց, բայց Սերժ Սարգսյանի համար ինչ էր, որ Սուրիկին ասել, այդ կնոջ կամ գումարը վերադարձրու կամ սարքավորումը։ Ու տենց վաճառեց, որ քնիչը դրել էր արգելանք, որ պետք է պետքա չվաճառվի, ինքը վաճառեց Մաքսիմին Հակոբյանին։ Բայց ես այդ հարցը 18 թվականի հունիսին մուտք եմ արել դատախազություն, ու միչև այսօր պատասխան չեմ ստանում։ Սուրիկ Խաչատրյանի գործի հետ կապված։ Այո, Սուրիկ Խաչատրյանի գործի հետ կապված, ես միչև այսօր դատախազությունից արձագանք չեմ լսել։ 2008 թվականի մարտի 2-ին Սերան Օհանյանի հայտնի հեռուստաուղերձը, որում այն ժամանակ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը զբաղեցնող Օհանյանը զգուշացնում էր մարդկանց անգամ փոքր խմբերով փողոց դուրս չգալ, հակառակ դեպքում բանակի հակազդեցությանը կհանդիպեն, ըստ Օհանյանի սպառնալիք չի պարունակում, քանի որ մարդկանց դիմելիս ասել է սիրելի քաղաքացիներ։ Մարտի 1-ի զոհերի իրավահաջորդների ներկայացուցիչ փաստաբան Վահե Գրիգորյանը այլ կարծիքի է։ Մարտի 2-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեսաուղերձը բանակի ուղղակի ներգրավվածության ուղիղ ապացույցներից մեկն է, և գեներալ Օհանյանի կողմից ուղղակիորեն սպառնալիքներ են հնչեցվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից իրենց սահմանադրական հիմնարար իրավունքների իրականացման դեպքում զինված ուժերի ստորաբաժանումների կողմից իր նշմամբ համարժեք ներգործության վերաբերյալ։ Սա լրացուցիչ գնահատման կարիք ունի, բայց Սեյրան Օհանյանի ներգրավվածությունը այս գործում եւ իրեն մեղսագրվող արարքը ամենևին էլ միայն այդ տեսագրության հիմքով չի։ Նա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետն է։ Բանակային ստորաբաժանումների շարժը հայկական բանակում չէր կարող առանց իր գիտության տեղի ունենալ, եւ որոշ մասով նույնիսկ առանց իր թույլտվության կամ անմիջական մասնակցության։ Տեսաուղերձը հրապարակային են ապացույցն, որը ներառված է այդ ապացույցների շարքում, եւ այդ տեսաուղերձում իր կողմից հնչեցվող սպառնալիքները եւ նախազգուշացումը, այսպես ասենք, նաեւ ընդդրսեւորումներից մեկն է, որով բանակային ստորաբաժանումները կոնկրետ իրենց սահմանադրական խնդիրներից դուրս գործառույթներ են իրականացնում, եւ գեներալ Օհանյանը այդ ամենին մասնակից է եւ առանցքային դերակատարներից մեկն է։ Բայց այդ տեսաուղերձը չի, տեսաուղերձում նման նախազգուշացում հնչեցնելու, սպառնալիքներ հնչեցնելու փաստը չի դրված նրա մեղադրանքի հիմքում։ Նրա մեղադրանքը շատ ավելի դարձակ է եւ կարծեմ հրապարակվել է, եթե չի հրապարակվել, պիտի նայի։ ԱՊՀ երկրների հատուկ ծառայությունները աշնանը Հայաստանում հակաահաբեկչական զորավարժություններ են անցկացնելու, այդ մասին հայտարարել է ԱՊՀ հակաահաբեկչական կենտրոնի ղեկավար Անդրեյ Նովիկովը։ Ռուսաստանցի պաշտոնյայի խոսքով
Արարատ հակահաբեկչություն 2019 զորավարժությունները պայմանականորեն ուղված կլինեն վառելիքային էներգետիկ համալիրներում մահաբեկչության կանխմանը։ Ներկայացվելու է ծայրաստիճան անհավանական սցենար, որ Հայաստանի տարած կարող են ներթափանցել խոշոր ահաբեկչական կազմավորումներ, սակայն քնած բջիջների կողմից սպառնալիքը վառելիքային էներգետիկ համալիրների նկատմամբ գտնվում է պետության հատուկ ծառայության ուշադրության կենտրոնում, պատմել է Նովիկովը։ Միացյալ Նահանգների 16 նահանգներ, այդ թվում Կալիֆոռնիան և Նյու Յորքը, դիմել են Սան Ֆրանցիսկոյի դատարան Մեքսիկային սահմանակից շրջաններում նախագահ Դոնալդ Թրամփի հայտարարած արտակարգ դրությունը արգելափակելու պահանջով։ Արտակարգ դրություն ուսնելով Թրամփը հնարավորություն է ստանում Մեքսիկայի սահմանին վիճահարույց պատի կառուցման համար անհրաժեշտ միլիարդները վերցնել կառավարության պահուստային ֆոնդերից, որոնք նախատեսված են ռազմական ծախսերի, բնական աղետների կամ դժբախտ պատահարների համար։ Մինչև այդ կոնգրեսը մերժել էր նախագահին տրամադրել Թրամփի նախընտրական գլխավոր խոստումներից մեկի այդ պատի կառուցման նպատակով նրա պահանջած 5.7 միլիարդ դոլարը։ Շաբաթներ տևած բանակցություններից հետո կոնգրեսը համաձայնել է սահմանի անվտանգության ամրապնդման նպատակով հատկացնել այդ գումարի մոտ 1/4-ը, 1.3 միլիարդ դոլարը։ Դատարան դիմաց հայցվորները պնդում են, որ նախագահն իրավունք չունի այլ նպատակների համար նախատեսված գումարները ներգրավել պատի կառուցման համար։ Այս թողարկմանն այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։